քաղաքական ուժերը բարգավաճ Հայաստան հայ ազգային կոնգրեսը եւ հայ ապահովական դաշնակցություն իրենք իրենց դուրս դրեցին գործընթացներից կարծում եմ դաշտը ուղղակի ամայացավ իշխող կուսակցություններ նաեւ պետք է գնա բարեփոխումների պետք է գնա փոփոխությունների դրա համար պետք է ստեղծվեն այնպիսի ուժեր որոնք կստիպեն իշխանությանը գնալ այդ փոփոխությունները եւ վերջապես Հայաստանը պետք է ստեղծվի մի այնպիսի ուժ որը չի խուսափի գնահատական հնչեցնել արկա իրավիճակի վերաբերյալ չի խուսափի առաջնորդել ժողովրդին որտեղ մենք ունենք նախադեպ երբ որ հսկայածավալ ուրեմն ընտրազանգված ունեցող բարձր վարկանիշ ունեցող կուսակցությունները ուղղակի խուսափեցին նախագահական դրությունը ներկայացնելու իրենց կուսակցության դիրքորոշումը ինչը մեզ համար ուղղակի անընդունելի եւ անհասկանալի է մենք հանդես ենք գալի նոր մոտեցումներով մենք կոմունակից ենք հստակ ուրեմն արտաքին քաղաքական հայեցակարգ ունենալու մենք ճատագովն ենք Եվրասիական ընտանիքին Հայաստանի ինտեգրմանը։ Մենք կողմնակիցն ենք, որպեսզի Հայաստանում ստեղծվի իրապես մրցակցային տնտեսություն ունեցող պետություն։ Մենք կողմնակից ենք, որպեսզի Հայաստանում քաղաքականության զբաղվեն քաղաքական գործիչները եւ ոչ թե բիզնեսմենները, որոնք թաքնվում են քաղաքական գործիչների դիմակի ներքո, ինչի ականատեսը կարծում եմ ես։ Վերջին շրջանում բազմից եղել են։ Ինչպես որ մենք նոր լուծումներով ենք հանդես գալու եւ նաեւ նոր մոտեցումներ ենք առաջարկել։ Ռոբերտ Քոչյանը մտել առաջարկումներ եմ։ Հարգանքով եմ վերաբերվում Ռոբերտ Քոչյանը կարծում եմ ավանդույթի երկրի կայացման արդյունք երկրորդ նախագահ 10 տարի ուրեմն ղեկավարել է Հայաստանի Հանրապետությունը։ Իսկ համոզված եք ներառություն, որ ձեր ասած այդ որակը կտա նոր ուսակցությունը։ Դե համոզված չենք հակառակ բարագայում ուղղակի իմաստ չկա։ Ստեղծել ենք հաշվարկել ենք մեր հնարավորությունները։ Մենք շատ լավ գիտենք ինչ ենք նախապատրաստում, ոնց ենք անելու։ Մենք ունենք նոր մոտեցումներ։ Նոր ուսակցության կորիզը կազմում են երիտասարդները, նոր մարդիկ։ Ովքեր ունեն ասելիք, ովքեր չեն խուսափի մասնակցել այդ երիտասարդները։ Հանրապետության տարբեր շրջաններից են, եւ Երևանից, եւ մարզերից։ Տեսականորեն ես այդ նախաձեռնությանը հավանություն եմ տալիս այնքանով, որ արդեն ասացի։ Երիտասարդներ միավորող սա կազմակերպությունն է, այսինքն սա կարելի է համարել նոր սերնդի նախաձեռնություն։ Կանաչճանապարհ թողարկնավետին իրենց գործունեությունը։ Հեղափոխական քայլերի մասին որևէ բան չեմ կարող ասել, բայց մի բանը վստահ, մարդով ունի գաղափարներ, ներկուստ ազատ է եւ պատրաստ է այդ գաղափարների համար ճանապարհ անցնել, անգամ որոշակի զողությունների գնալով։ Ես կարծում իր համար բոլոր դռները կբացվեն, այսպես թե այնպես։ Ամեն ինչ կախված է նրանից, որքանով այս երիտասարդները սկզբունքային կլինեն, որքանով մասնագիտորեն պատրաստված կլինեն, որտեղ քաղաքականությունը բոլոր դեպքերում դա գիտությունը եւ բարդ գիտությունը, որտեղ անմիջականորեն ներհյուսված է հասարակության կյանքի հետ եւ ամեն քայլափոխի քաղաքական գործիչը ստիպված է որոշում ներկայացնել, ընդ որում դա անել հրապարակավ եւ այդ որոշումների համար հետո պատասխանատու լինել։ Սա է խնդիրը եւ այդ առումով երիտասարդների նախաձեռնությունը, որքանով որ ողջունելի է, քանով էլ պատասխանատու։